Ավելի շատ ձեր հարցերի համար ժամանակ կգրեմ։ Իր ներածական խոսքում պարոն Հովանեսյանը նշեց, որ երեք ծովերի համակարգը, բացի աշխարհաքաղաքական բաղադրիչից, ունի նաև մեթոդաբանական առում, եթե դենց կարող ենք ասել, ու դրական ազդեցությունների վրա ես զգացել եմ անմիջականորեն, մասնավորապես ուսումնասիրելով Թուրքիան, որպես քարտեզում էլ կարող եք տեսնել երեք ծովերի արանքում ընկած մի գոյացություն, մի օրգանիզմ, և այն դիտարկելով էներգետիկ գործընթացների տեսանկյունից։ Այն ինչ որ անգլալեզու ուսումնասիրողները հիմա անվանում են energy or politics կամ էներգետիկ աշխարհաքաղաքականություն, եղել է ուսումնասիրողների ուշադրության ծիրում շատ վաղուց, բայց հատկապես Խորհրդային Միության փլուզումից հետո Թուրքիայի հանդեպ հետաքրքրությունը այդ տեսանկյունից ավելացավ, քանի որ այդ խոշոր խաղացող ասպարեզից դուրս եկավ, ու հատկապես 90-ականներին, երբ որ Ռուսաստանը հիմա էլ առանձնակի ուժեղ չի, բայց այն ժամանակ շատ ավելի թույլ էր, Թուրքիան ու այս տարածաշրջանը մեծ կարևորություն ստացավ այն առումով, որ Թուրքիան ինքը չունի ռեսուրսներ, բայց անմիջականորեն կամ անուղղակիորեն հարևանա այն տարածաշրջանների հետ, որտեղ գտնվում է համաշխարհային աստղաճերմասնային պաշարների 78-80%-ը։ Օգտագործելով աշխարհաքաղաքական դիրքը Թուրքիայի, հասկանալի է այդ հետաքրքրության պատճառը։ Եվ երկրորդը այն ներքին խնդիրն է, որ առկա է Թուրքիայում, էներգետիկ պահանջարկը, ուսումնասիրողները Թուրքիան նմանեցնում են ծառավ մարդու, որ անսահման կարող է էներգիա խլել, որ շատ փաստեր չնշեմ, միայն ասեմ, որ վերջին տասնամյակում Թուրքիայի էներգետիկ պահանջարկը կրկնապատկվել։ Ահռելի թիվա ու իրենք աշխատում են բոլոր ուղություններով, այդ թվում նաև վերականգնվող ու ատոմային, բայց հիմնականում շեշտը դնելով աստղաջերմների վրա։ Պարոն Հովանեսյանի տեսությունը, որ երեք ծովերի շուրջը խարսխված, ինքը շատ կարակի պես սահուն նստում է այս ուսումնասիրության թեմայի վրա, որովհետև Թուրքիայի էներգետիկ պրոցեսները իրենք բնականորեն էլ բաժանվում են ըստ էության երեք խոշոր խմբի, կապված համապատասխան ծովի ու դրան կից էներգետիկ աղբյուրների հետ. Կասպյան, Սևծովյան ու մերձավոր արևելյան գծիկ միջերկրածովյան։ Եթե ինչ-որ մեկը զբաղվում է այս թեմայով, էներգետիկ ռեսուրսների ուսումնասիրության, երևի պատկերացնում է, թե ինչքան արագ է այդ ամեն ինչը փոփոխվում, անգամ այսօր այս հոդվածը գրելը բավական երկար օբյեկտիվ ու սուբյեկտիվ պատճառներով երկար տևեց, ու այդ ընթացքում իմոտ սովորության նման մի բան էր դարձել ամեն առավոտ ստուգել էներգետիկ նորություններ հաղորդող կայքերը, ու այդ հիմա էլ շարունակվում է զուտ որպես ինչ-որ հոբի, որտեղ այս թեման ինձ բավական տենց սիրելի է դարձել, ու այսօր առավոտյան էլ ես սովորության համաձայն ստուգեցի, ու էլի զարգացումներ կան Թուրքիայի հետ կապված, օրինակ այն թանապ գազատարը, տրանսանատոլյան այդ գազատարը, որ ենթադրում է, որ ադրբեջանական էներգակիրները հասցնելու է Եվրոպա անուղղակիորեն, ինքը կառուցում է 2015-ից գտնվում է այդ փուլի մեջ, բայց այսօր տեսա, որ security system-ը, դրա գծագիրը վերջնականորեն հաստատվել ու պատրաստվել է, իսկ այդ հավատացեք մեր տարածաշրջանում գոյություն ունեցող այդ խողովակաշարի համար շատ կարևոր է, որովհետև իրենք անվտանգության տեսանկյունից բավական խոցել են լինում։ Ինչի համար ես նշեցի, որ մանրամասների մեջ եթե խորանանք, դրանք խարափոփոխեն ու ամեն օր նոր բան է տեղի ունենում, բայց այդ իմ հոդվածի հիմնական մեխը, եթե անհամեստորեն ինձ թույլ կտամ ասել, դրա տեսական մասն է, ով որ զբաղվում է այս հարցով, այդ իրանց հոդվածների գրքերի թեման հանգում է մի պարզ հարցի, hub or not hub, հա, անգլերեն, այսինքն էներգետիկ հանգույց կենտրոն, թե ոչ Թուրքիան, ունի նման տեսական, թե չունի, ու ես կարծեմ, որ մեր երեք ծովերի համակարգը շատ հարմար է դրան պատասխան գտնելու համար, նշեմ, որ թուրքերը իրենք ըստ էության իրենց երկու խոշոր այս հայեցակարգային փաստաթղթերով, որ առկա է, դա էներգետիկ ռազմավարության ծրագիրն է Թուրքիայի մինչև 2023 թվականը, և էներգետիկայի նախարարության ռազմավարական զարգացման պլանն է 14-19 թվականների համար, երկուսում էլ, և բացի դրանից նաև երկրի ղեկավար Պաշտոնյաների հայտարարություններում շեշտում են, որ Թուրքիան ունի նման նպատակ, ունի նման հնարավորություններ և տեսլական ունի,
ու ամենից անմը դառնալու էներգետիկ կենտրոն, բայց եթե ուսումնասիրենք ինչա դասական մոդելով էներգետիկ կենտրոնը, ինքը հանգում է 5 կետերի, 5 եւ դրանից բխող 6-րդ 6 կետերի, ունենք կարճ նշեմ, դրանք տվյալ կենտրոնի ցեփական ռեսուրսների արգայությունն են կամ բացակայությունը, ենթակառուցվածքների արգայությունն են կամ դրանց հանդեպ վերահսկողության արգայությունը, ներքին սպառման էներգիայի աղբյուրների դիվերսիֆիկացման հնարավորությունը, եւ բացի դրանից շորթը նաեւ մատակարարման աղբյուրների դիվերսիֆիկացման հնարավորությունը, 5-րդը վաճառքի շուկա կազմակերպելու ու շուկայի վրա ըստ հնարավորության ազդեցություն ունենալու այդ հնարավորությունը, եւ 6-րդը, որը բխում է երևի առաջին իմ նշած առաջին 2-րդ եւ 4-րդ կետերից, այն մասամ դա սպառողականության ուժն է։ Այս 6 կետերի մասով Թուրքիան ուժեղ է միայն 2-րդի մասով, դե պարզ սեփական ռեսուրսներ չունեն, շուկայի վրա ազդեցության լծակները սահմանափակ են, կապված Ռուսաստանի ազդեցության հետ, քանի որ ըստ էության էներգիան միակ ասպարեզն է, որտեղ Ռուսաստանը գերտերություն լինելու ինչ որ դեռ հիշողությունը պահպանում է, այդ նաև սահմանափակվում են դիվերսիֆիկացման հնարավորությունները սրա հետևանքով, ուստի մնում է միայն խողովակները, խողովակաշարերը եւ տանկերները, հա, այդ մատակարարման ուղիները, ու դրա համար ուսումնասիրողների մի մասը այս ամեն ինչը անվանում են խողովակային քաղաքականություն, հա, Թուրքիայի, որ ինքը վարում է էներգետիկ ուղղությամբ, անգամ այս վերջերս երևի Սիրիայի զարգացումներին մեծ ամասնությունը ձեզնից հետևում է, ես հետաքրքիր հոդված հանդիպեցի, որ նշում էի, որ կարդում եմ Old Price-ը, օրինակ, երևի ամենահայտնի լրատվականը, որը զբաղվում է այս էներգետիկ նորություններով, մի հետաքրքիր հոդվածի հանդիպեցի թուրք ուսումնասիրողի, այդ թուրքը վարելը ասում էր, որ Սիրիայում Թուրքիայի ներգրավվածությունը բացի ակնհայտ պատճառներից, այն ինչ որ շատերը խոսում են քաղաքականություն եւ այլն, ունի նաեւ հեռուն գնացող նպատակ, այնա պլացդարմ ապահովել Պարսի ստոցից ու մասնավորապես Քուվեյթից եկող խողովակների համար, ու միանգամից իմ հիշողության մեջ ոնց որ վառվեց 2011-ի մի դրվակ, որ Էրդողանը այցելում էր Քուվեյթ, ինքը այնտեղ ասաց մի հարտարայտություն, որ թուրքական մամուլում շատ մեծ արձագանք գտավ, բայց արտասահմանում տենց շատ չխորացան ինչ այդ մարդն ասում, ինքն ասում էր, որ մենք մեզ բավական ենք, հա, թուրքերեն ասում էր, մենք մեզ բավարար ենք, բավական ենք, ինչը անուղակիորեն այն թեզի մեջ է տեղավորվում նեո-օսմանիզմի եւ մուսուլմանական համերաշխության եւ այլն, բայց ցույց է տալիս, որ Թուրքիան հերուն գնացող նպատակներ ունի Պարսից ծոցի ռեսուրսների միջոցով իր էներգետիկ պահանջարկը բավարարելու առումով, ու գուցե նաև այդ տեսանկյունից այս հարցը շատ հետաքրքիր է, ու իմ կարծիքով կարոտա ուսումնասիրման, քանի որ 10 րոպեի շրջանակներում սահմանափակվում ենք, ես ավարտեմ մի հետաքրքիր մեջբերմամբ, որը ինձ տպավորել է, ու ես շատ եմ երևի կրկնել, ներկաներից ոմանք լսել են, Մագինդերի Հարտլանդի տեսությունը, ինքը հայտնի է, հա, արևմտյան դպրոցներում, ու շատ են, գուցե նաև չափից անհարկի շատ են շահարկում, ինքը մի հետաքրքիր ֆրազ ունի, պարբերություն ունի, որ ասում է, ըստ էության հանգում է նրան, որ Հարտլանդին տիրողը անուղակիորեն տիրում է աշխարհին, թուրք ուսումնասիրողները սովորություն ունեն այս նույն արտահայտությունը վերա paraphrase անելու, հա, վերաշարադրելու, ու իրենք ասում են, որ ով որ տիրում ան խողովակաշարերին, տիրում ան նավթին ու գազին, ով որ տիրում ան նավթին ու գազին, տիրում ա աշխարհին, թեևս պարզ նախադասության մեջ պիտի տեսնել Թուրքիայի էներգետիկ քաղաքականության ամբողջությունը, ու նաև տեսլականային այն զարգացումները, որին մենք հետևելու ենք, շնորհակալություն։